Երբոր էստեղ Տիգրանը խոսեց, թե ինչ վատ ֆիլմի նյութը, ես ուզում եմ մի փոքր սյուժե պատմեմ, իրական դեպք, իրական գյուղում, երբ որ ռուսական զորքի և կարաբին չինեմ, ավտոմատների ջարդերով չինեմ, արդյոք սպանություններ իսկապես չկան, բայց ես գրանցել եմ սպանություններ. Ուրեմն ավտոմատների ջարդերով մարդկանց դուրս էինան, գյուղապետը, այն ժամանակվա գյուղսովետի նախագահը, ամեն կերպ ճանում էր օգնել գյուղացիներին, ու երբ որ բոլորը արդեն գնացին խախան, գնացին անտառ, ամենավերջինը ինքն էր իր ընտանիքի հետ և Վիլիսով ամենավերջում գնում է, Վիլիսի մեջ մի տասը մարդ էր, մոտս ճշգրիտ այդ գրանցումը. Եվ ռուսները հետ փախչող, գնացող, իրանց պահանջը կատարող, դեպորտացվող, Վիլիսի վրա ուժեղ կրակ են բացում. Ուժեղ կրակ են բացում, Վիլիսի դռները բացում, ամբողջ Վիլիսի ժողովուրդը զոհվում է, բացի մի տղայց 12 տակով, նույնպես ընկնում է Վիլիսից, չորսողալով Վիլիսի տակա լինում, ու ինքը հասկանում է երեխայա, բայց հասկանում, որ պիտի ձեն չուանի էլ, որտեղ բոլորը սպանում են։ Այդ ընթացքում քարի դեռ այդ զինվորները, այդ ավտոմատները, այն ձեն չի անում, գրանցածս պատմության մեջ իրա պատմությունը, ինքը հիմա արդեն 35 տարեկան տղա է իհարկե, իրա պատմության մեջ ամենա իր համար, այդքան մարդ սպանված, իր հարազատները, գետնին ընկացել։ Եվ ինքը պատմելիս ասում, իսկ հետո ասում է, ես Վիլիսի տակ էի, վախենում էի, հետո այդ զինվորները բարձրացան Գելասի ծառի վրա, Գելաս էին ուտում, ասում է, ոխ կակա ավկուսնա չիրաշնյա։ Ինձ թվում է, որ սա շատ-շատ լավ տիպիկ նկարագրում է, այսինքն այդ ռուս զինվորները ավտոմատ հրաման կատարողներ էին, ուղեղները նկան անջատած մարդկային կյանքերից, ինչպես նրանք նույնիսկ թուրքեր չէին, թուրքերը գալիս էին զգացմունքով, նրանք թշնամու դեմ են գալիս, ռուսը գալիս էր ավտոմատ։ Եվ ես անկեղծ ասած, այն ինչ ես որ մտադիր ասել, հիմա ուզում եմ մի քիչ փոխել, և 5 րոպե ժամանակ տակ, ես ուզում եմ անդրադառնալ նրան, որ ինչու մենք այնուամենայնիվ դեռևս այսքան Ռուսաստանից ակնկալիք սպասում, ինչու ունենք, ես վերջին շրջան ինչքան նյութեր եմ նայում, ավելու ավելի հասկանում եմ, որ մենք նույնիսկ պատմաբանները, մենք իրական չգիտենք ես 20-րդ դարում նույնիսկ ինչ հարաբերություններ են եղել, ինչ որ մեր դասագրքերում և գրքերում իրավունքա եղել գրել, գրվել է այդ չափով։ Եվ օրինակ հիմա, նույնիսկ 92 թվականին կարծո ապարացիա ժամանակ, մեր ոչ մարդիկները, ոչ մտավորականները իրականում չէին էլ պատկերացնում, թե ամբողջ 20-րդ դարի ընթացքում, բացի 20-21 թվականների Ղարաբաղի Զանգեզուրի հարցի քննարկումների ժամանակ Կաբյուրոյի, Ստալինի, թուրքերի, հայերի դիրքորոշումները, թե դրանց հետո ինչ է եղել, մեզ համար դա դատարկ տարածություն է, այսինքն մենք չգիտեինք, օրինակ, որ հենց նույն Ղարաբաղից Բաղիրովի ժամանակ տարածքներ են կտրվել, մտել են Ադրբեջանի մեջ, որ Շահումյանի շրջանի դեմոգրաֆիկ փոփոխությունը պարբերաբար եղել է, բայց ամենակարևոր բաներից մեկը, որ չգիտեմ, ես հիմա ճիշտ եմ հասկացել, ես ինքս մարսելու համար ժամանակ եմ ուզում, որ համարի անհավատալի է ինձ տվում, երբ որ նայում եմ, մի քանի բանը դեռ չեն հրատարակում, վերջերս արդեն հրապարակ բերած 53-ից 56 թվականների իբրև թե ռեպրեսիաների քննությունները ԽՍՀՄ գլխավոր դատախազ Ռուդյանկոյի, մասնավորապես Բերիայի, Բաղիրովի, Արուտինի, Կովկասյան դերակատարների, Կովկասյան դերակատարների հետ, այդ փաստաթղթերից ուղղակի աչքածակում և երևում է, ընդ որում մի քանիսը չկան, և այդ բոլոր փաստաթղթերի նախապես իհարկե ծանոթանում են Մալենկովը, Մոլոտովը, Կագանովիչ, Ստալինը և Միկոյանը, և մինչև նրանց ստորագրությունը չլիներ, դրանք չէին դառնում նույնիսկ հարցաքննության ավարտուն փաստաթուղթ, այսինքն դրանք սեփագրվում էին և ամեն, և Խրուշչովը, և ամեն մեկը իր կենսագրությունը իհարկե սեփագրում էր, հանում էր, այն մարդիկ, ովքեր այս պարահանդեսը ղեկավարում էին, նրանց անունները չպիտի առնչվեր, բայց ուղղակի նույնիսկ տողատակերից դա երևում է, և մասնավորապես օրինակ Բաղիրովի այն մի քանի հարցաքննությունները, որոնք հիմա հրատարակված են և կան, զարմանալի շատ երևույթներ են հայտ բերում,
որ ընդհուպ մինչև 50-ական թվականները, բայց մինչև 45 թվականը հաստատ, ընդորում ուզում եմ հիշեցնել, 41-45 թվականներին խորհրդային բանակը մտել էր Պարսկաստան, Թավրիզ, այդ տարածքը հռչակել էր դեմոկրատական Ադրբեջան և Բաղիրովի պորտրետով դեմոկրատական Ադրբեջանի հայրը խորհրդային Ադրբեջանի կենտկոմի քարտուղարն էր։ Իր նկարով այսպես խորագույն մեծ զգացմունքներով, թե ինչ էր կատարվում Ադրբեջանում, սրա մասն եմ ասում, այդ փաստաթղթերում բազմաթիվ են նյութերը, որոնք վկայում են այդ նույն ընթացքում, երբ Հայաստանում մենք ոտորում էինք դաշնակներին, ամեն մեկին ջրջոպում էինք, հանում էինք, նացիոնալիստ էինք ասում բոլոր ֆիդայիներին, ովքեր պաշտպանել են թուրքերից թե Զանգեզուրում, թե Ղարաբաղում, թե ցեղասպանության շրջան Սասունից, ով զենքով կար, բոլորը նացիոնալիստ դաշնակցական էին և հերթով մենք դրանց վերացում էինք, այդ նույն շրջանում Ադրբեջանում զարմանալիորեն Մուսաֆաթյականների ջոկովի մարդիկ գալիս դառնում են շատ առանցքային դերակատարներ և նաև ադրբեջանական ռեալ ԿԳԲ-ի աշխատողներ, այդ որում մարդիկ, որոնք օրինակ Դենվերի հետ կոտորում էին հայերին Կովկասում, հետո բոլշևիկացումից դու փախել են Թուրքիա և Բաղիրով ինչ որ հրաշքով Բերիայի և անկասկած Ստալինի աջակցությամբ դրանց ետ է բերում Ադրբեջան և սրանք բոլորը միասին են աշխատում այն ազգային հարցի վրա, որ ամենայն հավանականությամբ Դաղստանը կան նաև այդպիսի, հիմա դրամար ասում բոլոր նյութերը չենք գտնում, բայց հաստատ կա Դաղստանը միացնելու ծրագիրը, Պարսկաստանի հյուսիսը միացնելու ծրագիրը, և ինչպես ձեզ հայտնի է, Հայաստանի նկատմամբ իր ծրագրերը նույնպես, հա, և գիտեք 48 թվականի, մասնավորապես արդեն 49 թվականի, ըստ էության հայ բնակչության դեպորտացիան ամբողջ Կովկասյան, Սրծովյան ավանդյակի և Կովկասի տարածքից, չնայած ԽՍՀՄ դեպորտացիա ժողովուրդների ցանկում հայերը չկան, բայց դա մաքուր հայկական դեպորտացիա, ես ուզում եմ հիշեցնել այդ փաստաթուղթը ստորագրված Ստալինի կողմից, որը իրականացվեց 49 թվականի հուլիսի 14-ին, վերաբերում էր Սևծովյան, Ավազանի և այս Կովկասի, հարավային Կովկասի 3 երկրների դաշնակցական ազգայնականներին, Թուրքիայի, Հունաստանի, նախկին հունահապատակ, նախկին թուրքահապատակներին։ Այդ նախկին բոլոր հունահապատակներն ու նախկին թուրքահապատակները դրանք ցեղասպանությունից փրկվածներն էին։ Եվ արդյունքում իսկապես էլ Ալթայի երկրամասում նրանք հենց պարզեց, որ բոլորը հայեր են, Ղարաբաղից եկածները, Ադրբեջանից, տարածքից, Վրաստանից եկածները Հայաստանին են բնականաբար, այսինքն մաքուր հայկական դեպորտացիա էր Կովկասից իրականացվում, բայց մինչև այսօր ոչ մեր պատմաբանների կողմից, ոչ մեր կողմից, ոչ այս խնդիրը հետազոտող ռուս պատմաբանների, որոնք շատ ազնիվ են հետազոտում, ուղղակի նյութերին հաճախ ծանոթ չեն այդ մարդիկ, մեր մեղքն է, այս նյութերը, այսինքն հայկական դեպորտացիա չկա, այս ԽՍՀՄ բռնարարքների շարքում, ես հիմա ճիշտ ասած այս ամբողջը տեսնում եմ շղթայի մեջ, ինչպես Շահումյանի հետ կատարվածը, Ադրբեջանի ամբողջայության հետ կատարվածը, Սումգայիթում իսկ սկսվածը, որից երկու օր հետո, ինչպես հայտնի, դա հրատարակված փաստաթուղթը քաղբյուրոյի նիստը, որտեղ Գորբաչովը ուղղակի ասում է, մենք Ադրբեջանի կողմը բռնեցինք, ասում է, ես ձեզ հետո կասեմ, թե ինչու, այդ հետոն ասել, թե չի ասել, չի գիտեմ, եւ ինչ ասել, եւ ինչ չասել, բայց որ սա շարունակական process է, եւ այս շղթայում ես անգից ասած միշտ վերադառնում եմ այս վերջին երկու ամիսը Չարաբաստիկ Միկոյանի կերպարի, կամ Միկոյանի Չարաբաստիկ կերպարի նրանց է։ Եվ շարունակ տեսնում եմ 20 թվականին, 19 թվական, 20 թվական Միկոյանը ներկայացնում է երևի, մենք պետք է Հայաստանը ջարդենք, մենք պիտի Նախիջևանի և Ադրբեջանի հետ սահմանը Զանգեզուրով ապահովենք, այլապես մենք կկտրվենք Թուրքիայի բոլշևիկյան մասաներից և նրանք անապահով կզգան իրենց, նրանք կզգան կամ որ մենք հայամետ ենք, մենք պիտի թույլ չտանք և չպիտի լինենք հայամետ,
Ես ես ամբողջը մի շղթայի մաս եմ հիմա տեսնում, այդ թվում նաև, եթե Միկոյանը բոլոր քննությունները տեսնում էր այն ժամանակ 53, 54, 56 թվականների մասին ախոսքս, մենք այդ նյութերին միայն հիմա կարող ենք ծանոթանալ, միթե այդ մարդու մտքով չէր անցնում նաև, զգուշացնել, որ այս ծրագիրը փաստաթղթավորված կա, եթե ինքը իհարկե դրա մաս չէր, որտեղ ինչպես հայտնի է, Բերիա Միկոյան Բաղիրը Եռյակը շատ մտերիմ եռյակ էր, եւ Բաղիրովը Բերիայի ձերբակալությունից դու առաջինը Միկոյանից է տեղեկանում, թե ինքը ինչ պիտի անի, ու հենց հաջորդ օրը գնում ու Բերիայի վրա է գցում ամբողջ այս մեղքը։